Միջուկային անվտանգության գագաթնաժողովը սկսվեց Վաշինգտոնից, կավարտվի Վաշինգտոնում։ Չորրորդ եւ վերջին գագաթնաժողովը ԱՄՆ մայրաքաղաք է բերել 50 երկրների պատվիրակությունների։ Դրանք հիմնականում ներկայացված են նախագահների եւ վարչապետների մակարդակով։ Բոստոնից այստեղ է ժամանել նաեւ Հայաստանի նախագահը։ Նախքան գագաթնաժողովի պաշտոնական բացումը Օբաման բարձրաստիճան հյուրերին ընդունեց Սպիտակ տանը, շփվեցին աշխատանքային ընթրիքի սեղանի շուրջ։ Միջուկային անվտանգության գագաթնաժողովը Օբամայի նախաձեռնությունն է։ 2010-ից այն անցկացվել է 2 տարին մեկ. Վաշինգտոն, Սեուլ, Հաագա, նորից Վաշինգտոն։ Այս միջոցառումը Օբաման արտաքին քաղաքականության իր լավագույն ձեռքբերումն է համարում։ Այս հանդիպման գլխավոր թեման ահաբեկչության սպառնալիքն է։ Առաջնորդները կքննարկեն, ինչպես ապահովել ամրապնդել միջուկային անվտանգությունը համատեղ ջանքերով։ Ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը միջուկային անվտանգության գագաթնաժողովից։ Սերժ Սարգսյանից հետաքրքրվել էին Հարվարդի ուսանողները։ Նախագահը կարևորել էր յուրաքանչյուր երկրի գործողություններն այս ոլորտում։ Շատ կարևոր է երկու հանգամանք։ Նախ, բոլոր միջուկային օբյեկտներում անվտանգության համապարփակ դաշտ ստեղծելու հանգամանքը եւ մշտապես եւ Հարավային Կորեայում եւ Նիդերլանդներում եւ Միացյալ Նահանգներում ապօրինակ անգամ այս խնդրին մեծ ուշադրություն են դարձում։ Եվ երկրորդ, իհարկե, չտարածման խնդիրները չափազանց կարևոր են։ Միջազգային ներկայացուցչական գագաթնաժողովն առաջնորդների համար հարմար առիթ է նաև երկկողմ շփումների համար, եւ Հայաստանի ղեկավարը նիստի պաշտոնական բացումից առաջ Սպիտակ տանը հանդիպեց ԱՄՆ փոխնախագահ Բայդենի հետ։ Նրանց վերջին հանդիպումը անցած մայիսին էր Վաշինգտոնի ազգային մայր տաճարում։ Նախագահ Սարգսյանը շեշտում է, հայ-ամերիկյան գործընկերությունն այս փուլում պատմության մեջ ամենաբարձր մակարդակի վրա է։ Դրան հաջողվել է հասնել փոխադարձ ջանքերով։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում նախագահը ամերիկյան կողմի դերակատարումը բարձր է գնահատում, բայց եւ նշում, Ադրբեջանի իշխանություններին սթափեցնելու գործում հայկական կողմն ապավինում է միջազգային հանրության եւ հատկապես համանախագահող երկրների ակտիվ միջամտությանը։ Սերժ Սարգսյանը հիշեցնում է, որ պետք է ձեռնարկել գործունքայլեր, քանի դեռ դրանք կարող են որևէ բան փոխել։ Այս հարցում նախագահն օրինակելի է համարում ԱՄՆ կոնգրեսականների ակտիվ աշխատանքը։ Այսպիսով Սերժ Սարգսյանի երկկողմ քննարկումները չեն ավարտվում։ Վաշինգտոնի անվան համաժողովների սրահում նախագահին սպասելու է նաև Արգենտինայի գործընկերը Մաուրիսիո Մակրին, Արգենտինայի նորընտիր նախագահը, որի հետ նախագահ Սարգսյանը վերջին անգամ մոտ 2 տարի առաջ էր հանդիպել, երբ նա դեռ Բուենոս Այրեսի քաղաքապետ էր։ Ինչպես նախորդ գագաթնաժողովների ավարտին, այս անգամ ևս առաջնորդները կընդունեն համատեղ կոմյունիկե։ Օգտվելով հարմար առիթից, որ Վաշինգտոնում գտնվում են 50 երկրների առաջնորդներ եւ միջազգային կազմակերպությունների ղեկավարներ, տարբեր համայնքների ներկայացուցիչներ բողոքի ակցիաներ են կազմակերպում, դրանցից մեկը Էրդողանի դեմ էր, որին մասնակցում էին ոչ միայն հայերը։ Վաշինգտոնյան 4-րդ եւ վերջին գագաթնաժողովում առաջնորդները ուշադրությունը կենտրոնացնելու են նախորդ 3 գագաթնաժողովներում ձեռքբերած պայմանավորվածությունների վրա։ Նախագահ Սարգսյանը եւ Սեուլում եւ Հաագայում հայտարարել էր, որ միջուկային ահաբեկչության վտանգը չեզոքացնելու համար մի շարք քայլեր է ձեռնարկել։ Այստեղ եւս Սերժ Սարգսյանը հանդես է գալու ելույթով։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական, Վաշինգտոն, Միացյալ Նահանգներ։